Bariereko zirelin erkaner, narekatzea besti miotxuna, gortxun umetzez. Aizor mezmut erekunena lebon garapitzen di dasna murain mena hamerke. Mitzotz harmanek erantzen Beethoveni, Franki, Skriabini, jef Prokofiovi stetzagortzutzunera. Մինչ միջոց հարման մեկնարկը սիրով ցանկանում ենք Լևոն Կարապետյանին հանձնել Նարեկացի արվեստի միության հրատարակություններից, ինչպես նաև 2018 թվականին կրկին Լևոնի մասնակցությամբ միությունում տեղի ունեցած միջոցառումից մի գեղեցիկ լուսանկար։ Այժմ այստեղ հրավիրեմ Լևոն Կարապետյանին։ Thank you.
Thank you.
Բարի երեկո ձեզ։ Ես սկզբից ողջունեցի ձեզ, ողջունում ձեզ ու ուրախ եմ այսօր ժամանակ եք գտել, շնորհակալ եմ շատ ու եկել եք մենա համերգին, միասին փորձում ենք սպասնել լավ ժամանակ։ Ճիշտ ասած ես ծրագիրը մի քիչ փոփոխել եմ, սկզբից նվագեցի Բախ պրելուդիա ֆուգա, ֆամինոր, երկրորդ հատորից լավ տեմպերացված կլավիրի 12-րդ ու Բեթովենի սոնատա այն հետ հնչեց։ Հիմա որպեսզի համերգը շատ չերկարի ու դուք էլ չհոգնեք, ես ուզում եմ ավելի փոքր գործեր նվագել, իսկ սեպտեմբերի 18-ին Կոմիտաս թանգարան ինստիտուտում սիրով հրավիրում եմ բոլորիդ, երեկոյան ժամը 19-ին, անպայման կհնչի Բեթովենը նորից, Ֆրանկը և երկու բաժնից է լինելու համերգը, երկրորդ բաժնում կհնչի Սկրյաբինի 3-րդ սոնատը և Ռակոֆիևի 7-րդ սոնատը։ Իսկ այսօր նվագեմ մի քիչ փոփոխված գործեր, ավելի փոքր, հիմա կուզենայի նվագեի Ռամո, մի պիես, այնուհետ Շոպենի դոմաժորեցու դա առաջին, օպուս 10, դեռես 3-ը նվագեմ, հետո կհայտարարեմ հայկական գործեր ու կնվագեմ։ Thank you.
Աբաջանյանի պրելյուդը, սկզբից պրելյուդը, հետո Վաղարդ Շաբաթի պարը, ու Կոմիտաս Շուշիկի և Կոմիտաս Սարաջան տոկատայով կվերջացնեմ այսօր համերգը։ Սիրով ձեզ բոլորիդ ամսի 13-ին հրավիրում եմ Խաչատրյանի տուն թանգարան, Տիգրան Պողոսյանի մեր համերգին և դաշնակահար, որին ես ինձ հետ բերել եմ Հայաստան, հրավիրել եմ մենք միասին ենք եկել, ինքսորոնը Բեռլինի հանց այս Ռեաման կոնսերվատորիայում իր մենահամերգն է, բոլորից սիրով հրավիրում եմ ամսի 13-ին, Խաչատրյանի տուն թանգարանի դահլիճ, երեկոյան ժամը 7-ին շատ հետաքրքիր ծրագիր է լինելու, և ամսի 18-ին իմ մենահամերգն է, Կոմիտաս թանգարան ինստիտուտում, երեկոյան ժամը 7-ին, նույնպես հրավիրում եմ ձեզ սիրով։